Մեծ հայրենականի 99-ամյա մասնակից Ռոզալի Աբգարյանն է։ Ձայնը խրող, շարժումներն աշխուժ։ Վետերանն իրեն այցելողներին առանց հյուրասիրության չի ճանապարում։ Մինչև մեր հարցերին պատասխանելը նախ սուրճ, կոնյակ, վիսկի է առաջարկում։ Հետո քաղցրավենիքն է հանում դարակից։ Ես բացի օգնեմ։ Սա լավ տորտա։ Խոհանոցում իր պատրաստած մուրաբան է ցույց տալիս, ազնվամորի է։ Ծիրանից եմ սարքում, մալինայից եմ սարքում, աբլիպիխայից եւ բանից ցիտրուսից։ Ամենահետաքրքիրը, սակայն, նրա երկարակեցության բաղադրատոմսն է։ Տիկին Ռոզալիան 99 տարեկանում էլ խնամված է գեղեցիկ ու կենսախինդ։ Նախ գեղեցիկ չեմ, բայց յովայեմ գնում, ոչինչ։ Ես շատ աշխատասեր մարդ եմ, դրա համար էլ երկար մնացել եմ, հետո նորից եմ կրկնում, որ հայր պատերազմը, որտեղ ես մասնակցել եմ 4 տարի կրակի տակ, հենց ինպես չէ, դա բավականի ծանր բան էր, ես կարողացել եմ սովորեմ հաղթահարել բոլոր դժվարությունները։ Վաստակավոր ուսուցչուհին 2 որդի ունի, մեկը գիտությունների թեկնածու է, քիմիկոս, մյուսը օդաչու, նաև 3 թոռ և 5 ծոր ունի։ Դարակում տիկին Ռոզալիայի պատվոգրերն են, մեդալներն ու Կրեմլից ստացված հրավերները մեծ հայրենականի միջոցառումներին մասնակցելու համար։ Հատուկ շեշտում է գրության մեջ նշվածը. «Պատիվ ունենք ձեզ հրավիրելու»։ Բանկետի տեղ է Սեղանը, Գյուրգիսկի զալում։ Այդ ձևի ուղարկել են, այս ձևի։ Հայրենական մեծ պատերազմը փոխեց Ռոզալի Աբգարյանի կյանքը։ Նա ոտքի ելավ պայքարելու ֆաշիզմի դեմ։ 18 տարեկան էր, դպրոցը նոր էր ավարտել, գերազանց։ Առավոտը մենք որ արթնացանք, իմացանք, որ սկսվեց մեծ հայրենական պատերազմը։ Հարց չկար, մասնակցենք թե ոչ։ Իհարկե, մենք այնպիսի պատրիոտներ էինք, հայրենասերներ էինք, որ պետք է անպայման մասնակցենք և օգնենք մեր ժողովրդին հաղթել այդ պատերազմը։ Եվ այսպես կտրել է երկար վարսերը, հագել զինվորական համազգեստն ու գնացել կայարան։ Գնացքը շարժվել է դեպի Ռոստով, Ստալինգրադ, հասել հեռավոր քաղաքներ։ Մի քանի ամսում սովորել է ու աշխատել ռադիոկապի վրա, 2 անգամ վիրավորվել է։ Մեկ-մեկ ես մտածում եմ, հետաքրքիր է, այդ պատերազմի ժամանակ ես քանի անգամ եմ ընկել ռումբերի տակը, 100 կարող ավելի շատ չեմ իմանում, բայց ընկել ենք շատ, շատ մարդ ենք կորցրել։ թիվ մայիս, Չեխոսլովակիա։ Տիկին Ռոզալիան ռադիոընդունիչի մոտ էր, երբ լսեց «Օգնեք, Պրահան վտանգի մեջ է կանչը»։ Լուրը հաղորդեց հրամանատարին, նայել շտաբին, որոշեցին փոխել մարտական գործողությունների ուղղությունը։ Այդպես մայիսի 9-ին Պրահան ազատագրվեց։ 3 օրում մենք կարողացանք ազատագրել Պրագա քաղաքը և ստացվեց, որ մայիսի 9-ը միայն հաղթանակի օրը չի, դա նաև այն օրն է, երբ մենք ազատացինք Պրագա քաղաքը։ Պատերազմից հետո արդեն մեծ հարսանիքն էր, նրան ռազմաճակատում էր տեսել, շփվել էին միայն 5 րոպե ու հասցրել էին խոստում տալ, որ եթե ողջ մնան, որտեղ էլ լինեն, գտնելու են միմյանց ու ամուսնանան։ Պատերազմից հետո եւ այդպես էլ եղավ, գիտեք, մենք նույն օրը եկանք քաղաք Թիֆլիս, ես Թիֆլիսեցի եմ, ընդեղ հանդիպեցինք, որոշեցինք ու ամուսնացանք։ Պատերազմի միջով անցած կինն այսօր էլ խաղաղության մասին է երազում, խոստանում է, որ իր 100-ամյակն էլ միասին ենք նշելու։ Ձեզ առողջություն, լավ եղեք։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Դա Աստված, որ մեր երեխաները լավ հանգիստ ապրեն։ Դա Աստված։ Իզաբելլա Հովանիսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։